Պարոն Վանեցյան, ինչպես եք հիմնավորում դուք որպես պատգամավոր ձեր գործունեությունը ազգային ժողովում, երբ օրինակ որպես ընդդիմություն որևէ կարևոր պրոցեսի ազգային ժողովում տեղի ունեցող չեք մասնակցում, չեք գալիս կամ գալիս եք բոյկոտում եք, գնում եք միջանցքներում պատտվում եք եւ այս ոչ նախագահի ընտրության եք մասնակցում, ոչ 44 օրյա պատերազմի հանձնաժողովի նիստեր, ձեր մասին չեմ ասում հանձնաժողովին, ձեր կողմից գործընկերներ եւ ընդհանրապես ցույց եք տալիս, որ եկել եք ազգային ժողովում, դա նորմալ է, համարում եմ այ օրինակ որպես ընդդիմություն։ Պատգամավորի գործունեությունը գնահատում են ընտրողները, նրանք կգնահատեն եւ իրենց խոսքը կասեն։ Ինչ վերաբերում է ձեր բարձրաձայնած մյուս հարցերին, մի րոպե, եկեք, եկեք խնդրում եմ թույլ տվեք ես պատասխանեմ։ Ինչ վերաբերում է 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողով ստեղծելու մասին, ես դեռևս երբ նոր ձևավորվում էր 8-րդ գումարման ազգային ժողովը, հայտարարեցի, որ եթե իշխանությունը իրապես ցանկություն ունի պարզելու, բացահայտելու 44 օրյա պատերազմի սկսման, ընթացքի եւ արդյունքների վերաբերյալ տեղեկություններ, ապա իշխանությունը ունի լայն գործիքակազմ, իդեմս դատախազության, քնչական մարմինների, ազգային անվտանգության ծառայության, որոնք ունեն մի քանի անգամ ավել հնարավորություններ եւ լիազորություններ գործը քննելու եւ մեղավորներին պատժելու։ Քննիչ հանձնաժողովը առհասարակ դա ընդդիմության գործիքն է, երբ ընդդիմությունը կարողանում է իրականացնել խորհրդարանական վերահսկողություն կամ խորհրդարանը կարողանում է իրականացնել որոշակի ուսումնասիրություններ։ Իսկ երբ իշխանությունն է ձևավորում քննիչ հանձնաժողով եւ իշխանությունն է իշխանությունը առավոտից երեկո պաշտպանող անձը քննիչ հանձնաժողովի նախագահ, քննիչ հանձնաժողովի կազմում որպես փորձագետներ ընդգրկվում են մարդիկ, դիցուկ Արծրուն Հովանեսյանը, ով ողջ պատերազմի ժամանակ հանրությանը կեղծ տեղեկություններ է մատուցել, դուք ո՞նց եք պատկերացնում այդ քննիչ հանձնաժողովի արդյունավետությունը եւ անաչառությունը։ Դուք ո՞նց եք պատկերացնում, որ քաղ պայմանագրի պատգամավորներից որևէ մեկը Նիկոլ Փաշինյանին մի հատ անհարմար հարց ուղի։ Ներեխություն, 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 ներեխություն։ Այսինքն այդ դեպքում կարող եք հակակշռել, ներկայացվածություն ունենալ այդ հասարակությանը եւ Նիկոլ Փաշինյանին անհարմար հարցեր տալ կամ մնացածներին օգեր գալիս եւ դուրս գալ ասել, որ օրինակ իշխանական պատգամավորները անհարմար հարցեր չեն տվել։ Լսեք, մի րոպե, կպատասխանեք, ասեք, հա կպատասխանեք։ Մի հատ իմ հարցին կպատասխանեք, Անի ջան, հարցին պատասխանի նոր հաղորդումներ էր ներկայացրել պետական դավաճանության մասին։ Ինչու՞ իմ հարցը չմոռանաք, ներեխություն չմոռանաք, ներեխություն չմոռանաք, ընդհանրապես հերթով բոլորի հարցին պատասխանում եմ, եկեք խանգարեք։ Հակակշիռը։ Լսեք, քննիչ հանձնաժողովի աշխատանքները այն մարդիկ, որոնք ընդգրկված են այդ աշխատանքներում, բարձրաձայնելու եւ հրապարակայնացնելու իրավունք չունեն։ Ամենավերջում քննիչ հանձնաժողովը քվեարկությամբ որոշում է, թե որ մասը պետք է հանրայնացնի, որ մասը չհանրայնացնի, մնացածը մնում է գախնի։ Հիմա ապրիլյան 4 օրյա պատերազմի հետ կապված քննիչ հանձնաժողովը ստեղծվեց։ Ինչ գիտեք դուք կամ հանրությունը ինչ գիտի, ինչ են քննել, ինչ են իմացել ապրիլյան 4 օրյա պատերազմի մասին։ Այդ որ թույլատրելի սահմաններում այն տեղեկությունները, որոնք պետական եւ ռազմական գաղտնիք չեն պարունակում, հրապարակվելու են։ Մենք պետական եւ ռազմական գաղտնիք հրապարակվել են։ Հիմա գիտեք, ես քննիչ հանձնաժողովը ինչի մասին է։ Խորթային տարիներին մի անեկդոտ կար, երիտասարդ դատախազը գալի ընդունվում է աշխատանքի, ավակ դատախազը ասում է՝ «Սինոկ, главное в нашем деле не выйти на самих себя»։ Հիմա սրանք պետք է ամեն ինչ անեն, որ իրանք իրանց վրա հանկարծ դուրս չգան։ Շահագրգռված է, որպեսզի պատերազմի հանգամանքները բացահայտեն։ Այդ դեպքում ինչու ընդդիմություն տևական ժամանակ հաղորդումներ է ներկայացել պետական դավաճանության մասով, այդ թվում իրավաբանների խումբել է հաղորդում ներկայացել, ինչ ընթացք ստացան առհասարակ այդ գործերը, եւ եթե շահագրգռվածությունը կար, ապա ինչու քննություն չի ընդունում։ Դուք հիշում եք պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանը եւ այլ
իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ, քաղաքասարակության ներկայացուցիչներ ուղիղ մեղադրանքներ էին հնչեցնում բարձրաստիճան պաշտոնյաների թվում, նախկին բարձրաստիճան պաշտոնյաների թվում, որ կան դավաճաններ, կան դավադրություններ, այդ թվում նաև իմ հետ կապված։ Հիմա հարց է առաջանում, ես ո՞նց եղավ, որ որևէ գործողություն չարեց իշխանությունը։ Ասում էին 1200-ից ավել հարուցված քրեական գործ կա, ի՞նչ եղավ այդ գործերի արդյունքները, ի՞նչ քննիչ հանձնաժողովի մասին եք խոսում։ Երբ որ դուք նման դիրքորոշում ունեք նրա մասին, ո՞նց եք աշխատել եք։ Ես իմ հրաժարականի հայտարարության մեջ ամեն ինչ ասել եմ եւ ավելին այսօր գտնվում եմ անդիմադիր դաշտում, ես որևէ կերպ չկար դրված հարց, որ ես պետք է աշխատանքից դուրս գամ կամ ինձ պաշտոնան կենանելու։ Եթե կհիշեք այդ տարի ու կեսը, ինչպես դուք նշեցիք, ես զբաղեցնում էի ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը, զբաղեցնում էի շատ բարձր դիրք իշխանության մեջ, եւ ես ձեր կարծիքով չէի գիտակցում, որ իմ հրաժարականով ես ինքս իմ վրա բերելու եմ իմ մեծ ալիք։ Չհասացիք ֆրակցիան շարունակելու է մասնակցել, ու քանի որ դուք չեիք մասնակցում ձեր բնորոշմամբ, իմանալով, որ անհավատարա կշիվը, եւ այլն ձեր բնորոշմամբ էլ ասում, ապա ինչու չեիք որդորում ներանել ձեր ֆրակցիան, ինչու էի նրանք մասնակցում հարցեր տալիս։ Գիտեք, եթե մենք եկել ենք ազգային ժողով, ես ունեմ իմ դիրքորոշումը եւ որպես պատգամավոր իրացրել եմ իմ դիրքորոշումը, Հայաստան խմբակցությունը եւ պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները ունեն որոշում այնուամենայնիվ մասնակցելու եւ հարցեր ուղղելու գործադիր իշխանությանը։ Հաջորդիվ ես կարծում եմ կմասնակցեմ, որովհետեւ չի հայտարարվել առհասարակ բոյկոտելու մասին, տեսնենք ոնց կ